Բա որ դու բարձրագույն հոգևոր խորհրդի անդամ ես, քեզ հրավիրում են բարձրագույն հոգևոր խորհրդի նիստին, դրան ինչի՞ չեք գնում։ Նաև այդ եպիսկոպոսներով, ովքեր գնացել էին վարչապետի հետ հանդիպման։ Այսինքն այդպես հայեցողությունն է սա, սրան գնում ենք, սրան չենք գնում։ Սրան մեր Նիկոլը թողնում է, որ գնանք, գնում ենք, եթում ենք ընդ դեմարշներ անենք, այս մեկին Նիկոլը կամ ЦЦЦ-ն չի թողնում։ ЦЦЦ-ն ասում է, եթե հանկարծ դու գնացել ես այդ ժողովին, ուրեմն ЦЦЦ-ն քեզ ուրիշ բաներ կասի։ Դրա համար չեն գնում։ Այդ բաները պապկեքը տեսանյութերով, բաներով, սա սաղ պահած դրած է, չեն եթում։ Բայց այս մի տեղը ЦЦЦ-ն ասում է կեթակ, հա, այդ մի տեղ ուզում են գնան։ Բա որ դու եպիսկոպոս ես, հրավիրված ես եւ ուզում ես գնաս, բայց քեզ չի հետաքրքրում, իսկ արքեպիսկոպոսներ Միքայել Սրբազանը, Բագրատ Սրբազանը, Արշակ Սրբազանը, եպիսկոպոս Մկրտիչ Սրբազանը, իրանք էլ են կարողանալու գան այդ ժողովին մասնակցեն։